լինենք ու ասենք, որ ընդամենը խնդիրը այն է, որ ամենայն հայոց վեհափառի առաջնորդությամբ եկեղեցին ամենաբարձր վստահելիություն ունեցող կառույցն է հայ իրականության մեջ։ Հիմա ժողովուրդ, այս հարց ու պատասխաններին իմ մոտ տպավորություն է, որ աղանդի բանի եմ, հավաքի եմ։ Ձեր այդ կանոնադրությունը, որ հրապարակել եք, գաղտնի կետ կա, որ պիտի օրը 4 անգամ Փաշինյանին ծափ տաք։ Կամ նկարը պիտի կախեք բանում, պիտի կախեք ձեր աշխատասենյակներում։ Այդ որ Եվրոպա եք գնում, այդ եվրոպական որ Դահլիճում լռություն։ Ինձ ծափ տալ պետք չի, բայց խանգարել էլ։ Դահլիճում լռություն, մարդը կարող է ուզում է միանա մեր կուսակցությանը, հետաքրքրվում է, լռություն, չգիտի որ չենք ընդունելու, բայց մի խանգարեք, թողեք թող խոսի։ Վերականգնեք, մի րոպե, մի րոպե լռեք էլի։ Վերականգնեք Քրիստինե Վարդանյանի ժամանակը, խնդրեմ տիկին Վարդանյան, շարունակեք։ Ձեր կանոնակարգում տենց կետ կա, քանի անգամ պիտի օրը ծափ տաք, կամ այդ որ նկարները բան եք անում, կախել եք ձեր սենյակներում, այդ պարտադիր պայման, հա։ Եվրոպական Եվրոպա եք հայտարարում, որ գնում եք, այդ որտեղ եք տենց բան տեսել։ Ես լուրջ եմ ասում, կարող է իրոք ձեզ ֆյուրերով պիտի դիմենք, մի հատ հստակացրեք, էլի։ Հիմա իմ գործընկերները Երևանից Հայաստանի հասարակության մի հատվածը քննարկում է, լավ, վերջը Փաշինյանը այս բաները, որ մի մասը հրապարակեց փաթեթների հույսը ի՞նչն է։ Ես ուզում եմ անդրադառնալ հենց այս կետին։ Ժողովուրդ ջան, կարծում եմ Փաշինյանի հույսը ու միակ հույսը այն է, որ դուք չեք կարդալու այդ փաստաթղթերը։ Առանց այդ էլ հատվածական են, բայց անգամ դա չեք կարդալու, որովհետև ես հասկանում եմ դուք ինչքան եք հոգնել այս բանավեճից, այս ցեղ շպրտոցից։ Դրա համար առաջարկում եմ ոչ ինձ վստահել, ոչ Փաշինյանին, այլ պարզ մի հատ հարցի պատասխանել։ Հիմա այդ հարցը ձեզ եմ ուղղում։ Ի վերջո ձեր նարատիվը այն է, որ Արցախը վաղուց հանձնված էր ու մենք տեղ ոչինչ անել չէինք կարող։ Ու ձեր միակ հույսը այն է, որ այս դիվանագիտական տերմինաբանության մեջ մեր ժողովուրդը կկորցնի ճշմարտության թելը։ Ես ձեզ պարզ հարց ունեմ ու առաջարկում եմ մեր հանրության ամեն ներկայացուցիչ այդ հարցը իրան տա։ Եթե Արցախը վաղուց հանձնված էր, Ալիևը ինչի՞ չէր վերցնում։ Ո՞նց ա եղել պայման, ասել է մինչև Փաշինյանը չգա, ես չեմ վերցնելու, պիտի անպայման Փաշինյանի ձեռքից վերցնեմ։ Երկրորդը, այդ ինչ, այդ ո՞վ ա ձեզ հուշել այդ բանը, փաստարկը, որ գնայք լուծեիք, բա եթե ինչ որ նորմալ բանակցային տարբերակ կա։ Այսինքն, եթե կոնֆլիկտը չի լուծվել այս ընթացքում, ուրեմն կոնֆլիկտը պիտի լուծել նենց ոնց որ Ադրբեջանն է պատկերացնում։ Ես ձեզ շնորհավորում եմ, այո, դուք լուծել եք կոնֆլիկտը, լուծել եք նենց, ոնց որ Ադրբեջանն է պատկերացնում։ Ես ձեզ խնդրում եմ ուրիշ կոնֆլիկտների լուծումով մի զբաղվեք, վախենում եմ պատկերացնել հայ-թուրքական կնճիռը ոնց եք լուծում։ Ես ուզում եմ մեր ժողովրդի ուշադրությունը դրա վրա հիմնվել, այսինքն հրավիրել։ Բանը, ձեր միակ առաջարկը, այսինքն, մենակ լուծենք, պրծնենք, կապ չունի վերջնարդյունքը։ Լուծենք, պրծնենք, կապ չունի ինչ արդյունք ունի։ Շնորհակալություն։ Հարց, ես էլ Չէ, հարց չկա, բայց ես մի հատ տենց հռետորական հարց ունեմ։ Ձեզ թվում է այդ որ ասում եք եկեղեցականների մասին կամ նույնիսկ ձեր ընդդիմադիր գործընկերների, ես պաշտոնապես ասում եմ 80%-ը 2018 թվականից այս կողմ եւ մինչեւ նույնիսկ այս վերջերս պատրաստ է եղել ու պատրաստ է մեծ սիրով, ասեմ, ձեր ընդդիմադիր գործընկերների 80%-ը իշխանության հետ ընկերություն անի։ Շնորհակալություն, նիստը։